Բարև ձեզ։ Արարատ Նյուզում հյուրընկալել ենք հասարակական քաղաքական գործիչ Սարգիս Ասատրյանին։ Բարև ձեզ, պարոն Ասատրյան, շնորհակալ ենք մեզ հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Ասատրյան, քանի որ երկար ժամանակ է Հայաստանում չէիք եւ նոր եք եկել, նախ բարձ հարց, ինչով եք զբաղվելու։ Հա, ուրախ եմ հյուրընկալելու։ Ասեմ ձեզ, որ ինչով եմ զբաղվելու։ Զբաղվելու եմ նանով, որ պետք է արարեմ։ Ստեղծագործեմ, ստեղծեմ, որովհետև առանց ստեղծագործության եւ առանց արարելու մարդը այդքան է հետաքրքիր չի երևույթամբ։ Երկար ժամանակ չեմ եղել Հայաստանում օբյեկտիվ պատճառով, եթե ովքեր չգիտեն, ասեմ, որ 2013 թվականին Շինցու քրեական գործով ես դատապարտվեցի Ռուսաստանի Դաշնությունում երկար ժամկետով 12 տարի ազատազրկմամբ։ Այդ պատմությունը որոշ ժամանակ նաև Հայաստանում էլ արծացվում, քանի որ ես միակ հասարակական քաղաքական գործիչն եմ եղել Հայաստանի Հանրապետության քաղաքացի դրսում ձերբակալված եւ հույս ունեի, որ Հայաստանի իշխանությունները կարձագանքեն, նամանավանդ Ռուսաստանի իշխանությունները դիմեցին, որ ինձ տեղափոխեն Հայաստան իմ պատիժը կրելու, դա նշանակում է, որ տեղափոխում ենք Հայաստան, ուզում եք ներեք իրան, ուզում եք արձակեք, մենակ ինքը Ռուսաստանում թող չլինի։ Մի բազմիցս դիմել եմ Հայաստանի իշխանություններին այն ժամանակվա, այդ օրվա 3 անգամ մենք գրավոր մերժում ենք ստացել, գրավոր։ Բանավորի մասին էլ չեմ խոսում, այլ չեմ խոսում ինչ լկտի առաջարկներ էին անում, կոռուպցիոն եւ ոչ կոռուպցիոն ինձ տեղափոխելու համար այն ժամանակվա պատասխանատուները։ 6 տարի գաղութում գտնվելուց հետո իմ պատիժը փոխեցին, դա ուղղակի կարճ ասեմ էքսկուրս, որպես հարկադիր աշխատանքներ։ Դրա համար ես չէի կարող գալ Հայաստան, որտեղ փագ էր ելքը դուրս գալու։ Եվ այս տարվա մարտ ամսին ես դիմեցի Ռուսաստանի նախագահին հանդրանքով, որ ինձ ներում շնորհի եւ դատվածությունը ցանի։ Մարտի 18-ին նախագահ Պուտինը հրամանագիր ստորագրեց, իմ անձի հետ կապված ներում շնորեց եւ իմ դատվածությունը, այսինքն ամբողջովին դատվածությունը հանել է հրամանագրով։ Եվ դրանից հետո արդեն ես եկա Հայաստան։ Եթե ես միակ Հայաստանի Հանրապետության քաղաքացին եմ, որը այդպիսի հրամանագրի է արժանացել դատվածություն հանվելու։ Դա շատ կարևոր բան է, իսկ ես դատվածություն չունեմ այլևս։ Հիմա Հայաստանում եմ, ծրագրերս նույնն են, ինչ որ եղել են ժամանակին, նույնիսկ 19 թվականից դուրս գալուց գաղութից Ռուսաստանում ես ստեղծել եմ հիմնադրամ, հիմնադրամի անունը կուպոլը, գմբետ, որովհետև ցանկացած պետություն եւ ցանկացած հասարակություն կարիք ունի անվտանգային գմբետի։ Ես այդ հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի նախագահն եմ, դա փապուկ ուժի ինստիտուտ է եւ ոչ թե մի ռուսաստանյան փապուկ ուժի, այլ ընդհանուր առմամբ համամարտկային արժեքների փապուկ ուժի։ Այսօր համամարտկային արժեքները կարիք ունեն քարոզարշավ կատարելու, որովհետեւ այսօր համամարտկային արժեքները հետ են գնացել եւ եկել են լեկտիվության, այսպես ասած, արժեքները, եթե կարելի ասել այդ արժեքները։ Այդ հիմնադրամը զբաղվում է դրանով։ Հայաստանում ես ունեմ բավականաչափ լավ ծրագրեր, որի մասին մենք այսօր կխոսենք։ Շատ է ընդունված ասել, որ Հայաստանը պատմական փուլում է գտնվում բարի ժամանակաշրջանում, եւ ըստ ձեզ արդյոք իրական հնարավորություն է ստեղծվել, որ Հայաստանը իրապես անկախ պետություն լինի եւ կայանա։ Ուղիղ պատասխանեմ նախ եւ առաջ անկախ պետության մասին։ Դա ֆանտասմագորիա է։ Պետությունը ձգտում է, ցանկացած պետություն ձգտում է լինել անկախ, եւ դա պետության գլխավոր նպատակն է։ Եթե դու անկախ ես, այլապես ինչու ես պետություն, դարի Թաթարստան։ Պետք է լինես անկախ, բայց ես ձեզ հավաստիացնում եմ, որ աշխարհում անկախ պետություն չկա։ Ուրեմն մենք այդ անկախություն ասելով մենք պետք է հասկանանք սահմանները, ինչ նկատի ունենք։ Սուվերենության, ինքնիշխանության առումով, այո, բայց անկախ լինելու առումով, որ ինչ ուզում եմ կամ ինչ
ցանկանում եմ պետք է անեմ անտեսելով հարևաններին, տարածաշրջանին, համաշխարհային հանրությանը, միջազգային իրավունքին, դա բացառված է, չկա այդպիսի պետություն։ Ոնց որ թե թալիբներն էին ուզում դες բան անեին, շատ նեղ սահմանում ինձ հասկացեմ դա հնարավոր չի։ Ու այսօր փոխվել են եւ իրանք էլ են փոփոխվում։ Հնարավոր չի դες աշխարհ։ Նույնիսկ Վատիկանը, որը ունի հատուկ կարգավիճակ, նա էլ անկախ չի։ Անկախ չի բանկային համակարգից, անկախ չի հանրությունից։ Հայաստանը այսօր ունի ֆանտաստիկ հնարություն, ընձեռված Աստծո կողմից եւ պատմական ժամանակաշրջանի կողմից, ամրապնդելու իր պետականությունը, իր ինքնաշխանությունը, դրա հետ մեկտեղ բարի դրացական հարաբերություններ առաջի անգամ ստեղծելու աշխարհի հետ։ Մենք երբևիցե բարի դրացական հարաբերություններ որևէ մեկի հետ չենք ունեցել։ Ցանկացած պետության անուն ասեք 25 տարվա մեջ մենք ունեցել ենք կամ կախյալի հարաբերություններ, կախյալ, կամ իրանց հարաբերությունները մեր հետ եղել են կամ որպես միջնորդ, ահավասիկ ԵԱԿ համանախագաներ եւ այլն, կամ որպես կառույցներ եւ պետություններ, որոնք ինչ որ առաքելություն ունեն Հայաստանում, կամ ինչ որ հումանիտար եւ այլն, բայց որպեսի մենք ունենանք նորմալ հավասարազոր հարաբերություններ պետությունների հետ, առաջի անգամ է մեզ մոտ դա ստացվում, առաջի քայլերն ենք անում։ Դա ինչի արդյունք է։ Դա արդյունքն է քաղաքական կամքի։ Գիտեք ինչ, եթե պետության ղեկավարը ունի այդ կամքը, դա գնում է դրան։ Դա ընտանիքի մոդելով է կարելի անել։ Եթե ուզում ես, որ քո ընտանիքին հարգեն, պետության ընտանիքի գլուխը, այնպես որ հարևանները քեզ ընդունեն որպես սուբյեկտ, որպես հարևան, այլ ոչ թե որպես կծորդ։ Բարդ բարեր են, չէ՞, կծորդ, հարևան, սուբյեկտ, բայց հա, բայց վերջը կան ավելի պարզ բարեր։ Մենք պետք է բարձրացնենք մեր գրավչականությունը։ Երբևիցե մենք գրավիչ չենք եղել։ Ինչ ենք եղել մենք։ Մենք եղել ենք բողոքական, բողոքավոր ենք եղել։ Մեզ սպանեցին, մեզ մորթեցին, մեզ բռնաբարեցին, եկեք տեսեք։ Եթե նույնիսկ մենք սխալ բաներ ենք արել, իսկ մենք արել ենք պատմության մեջ ժամանակակից պատմությունում եւ մեր հարևանների նկատմամբ եւ այլն, մենք դա լռում էինք եւ չէր կարելի ասել, որ դուք ասեին դավաճանս։ Իսկ եթե ինչ որ բաներ արվում էր մեր նկատմամբ, մենք դրանք բողոքում էինք։ Բողոքել եւ հարցակվել, դրանք տարբեր երևույթներ են։ Պետք է լինես գրավիչ։ Եվ ամեն օր առավոտյան զարթնելիս պետք չի մուննատ գալ, որ մեզ չեն ընդունում, մեզ չեն սիրում։ Սիրելը հրամայական չի։ Սիրում են այն ժանքը, որ դու գրավիչ ես։ Պարզ օրինակ, եթե կինը այդքան էլ գրավիչ չի, ինչի՞ց պատճառն է ելնելով, ինչ ենք անում։ Գնում է լոգանքը ընդունում, մազերն է մի քիչ փոխում, հա, վիճակը, գնում է կոսմետոլոգի մոտ եւ այլն, ասես ինքը իրան հետեւում է, որ լինի գրավիչ։ Նույնն է դա հասարակությունը։ Մյուսը չեմ ասում պետության մասին, մեր հասարակությունը, որը պետության մատրիցան է, պետք է լինի գրավիչ։ Եթե մենք գրավչականությունը մեր բարձրացնենք, իսկ դա հնարավոր է, բանալին կա, ֆորմուլան կա։ Ուրեմն հաջորդ սերունդները կլինեն երջանիկ։ Երջանկության ինդեքսը Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի բարձր։ Ես հիշում եմ, որ երեխայի խոսակցությունները մեր տան հարևանների, հասարակության, ես Երևանում եմ ծնվել, կարծում եմ դա նույն բաները շրջաններում էլ եղել։ Միշտ եղել են շուտ ցավի մասին էին խոսում, ցեղասպանություն, մեզ չեն սիրում, մենք երկրորդ սորտ ենք, են խոպանչիները գնում էին, շուտ միտեղ աշխատում էին գալիս էին։ Այսինքն միշտ մեր խոսակցությունը եղել է, որ մենք ստվերում ենք։ Նույնիսկ եթե մի հատ կինոյում մենք ցիտրերում տեսնում ենք հայկական ազգանուն, սովետականից, ուրախանում էինք, որ եսի ինչ է դա, դա ոչ մի բան է։ Դրանով չես գրավչականությունը բարձրացնում։ Գրավչականությունը բարձրացնում ես անհրաժեշտությամբ։ Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի անհրաժեշտ հարևանների համար, Հայաստանի Հանրապետությունը պետք է լինի անհրաժեշտ
հասարակության համար միջազգային։ Մենք երբևիցե մտածել ենք, ինչպես անենք, որ մենք լինենք անհրաժեշտ։ Ոչ։ Մենք որպես ազգային գաղափարախոսություն ցավոք սրտեն ամենայն հարգանքով։ Մենք վերցրել ենք մուննաթը։ Մեր ազգային սիմվոլը եւ ազգային գաղափարախոսությունը դա մուննաթն է։ Ցանկացած զրույցն է, տեսեք, ժողովրդի։ Մուննաթն է։ Շու աուններ են տալի միջազգային շո լիդերների, բայց ես չարեց, ինի չարեց, ինի մեջ չսիրի։ Ինչքան կարելի է այդ մուննաթով մենք կարողանանք մեզ դրսևորենք։ Կգա մի ժամանակ, որ պետք է մեզ կանգնացնեն, չէ՞։ Որպեսզի մեզ չկանգնացնեն, եկեք մենք այդ վերջակետը դնենք նոր էջից, սկսենք մեր նորագույն պատմությունը։ Իսկ մեր նորագույն պատմությունը հենց մեր գրավչականությունից է կախված։ Եվ դրա համար էլ ես այսօր Հայաստանում եմ, իմ գործնությունը ես որոշակի ստրուկտուրաներ ունեմ մեդիայի հետ կապված, իմ մեդիան հիմնականում է ռուսախոս աուդիտորիա է, բայց դա կներեք 400 միլիոնից ավել է, 400 միլիոն։ Եվ ես օրինակ տեսնում եմ, որ սա ես կարող եմ կոնկրետ գործ անեմ, ինձ որևէ մեկի օգնությունը պետք չէ, ես որևէ մեկի թույլտվությունը չեմ եկել հարցնում։ Ես եկել եմ եւ ուզում եմ, որպեսզի Հայաստանը, Հայաստանի ժողովուրդը, Հայաստանի հասարակությունը, Հայաստանի քաղաքացին, Հայաստանի քաղաքացու գործը արարած լինի գրավիչ, որպեսզի մարդը այդ ձգողականությունը եւ գրավիտացիան դեպի Հայաստան մենք ուժեղացնենք։ Օրինակ այսօր, երբ որ իշխանությունները տարբեր օրինագծեր են բերում բռնության դեմ պայքար, օրինակ մենք տեսնում ենք հանրության որոշ շերտեր, հատկապես ընդդիմադի շերտեր, դա ներկայացնում են որպես ինչ-որ սորոսական արևմտյան արժեքներ, որոնք ուզում են քանդել մեր սուրբ ընտանիքները։ Ես ճիշտ ասած մի քիչ ռադիկալ բառ կասեմ, ես ընդդիմադիր ուժ չեմ տեսնում այսօր խորհրդարանում։ Ինչ է նշանակում ընդդիմադիր։ Ես քաղաքական գործիչ եմ եղել, երկու անգամ էլ կուսակցության համամասնական ցուցակի առաջի համարն եմ եղել, Հայաստանի երիտասարդական կուսակցության ղեկավարն եմ եղել, տարել եմ կուսակցության ընտրությունների։ Ժողովուրդը որոշել է, որ մեզ պետք չի ձայն տա կամ ինչ-ինչ պատճառով չենք ստացել 5%-ը, բայց քաղաքականությունը ես գիտեմ պրակտիկորեն, թեորիայի մասին ոչ չեմ խոսում, դա քաղաքագիտություն արդեն։ Թեորիան դա քաղաքագիտությունն է, քաղաքականությունը դա պրակտիկա է։ Ինչ է նշանակում ընդդիմություն։ Ընդդիմությունը դա ընդդիմանումը քաղաքական իշխող քաղաքական կուրսի եւ համադրումը եւ ներկայացումը իր ծրագիրը։ Դա է ընդդիմությունը։ Ցույց տվեք ինձ ընդդիմության ծրագիրը, որովհետեւ ես չեմ տեսնում։ Չկա ծրագիր։ Կամուննատ կա պատվեր, բայց պատվերը պետք է լինի հասարակական պատվեր, քաղաքական պատվեր։ Իսկ որտեղից է։ Իսկ պատվերը այստեղ մարդկանց է, ովքեր ուզում են պահպանել իրենց ունեցվածքը։ Ինչի մասին է խոսքնում։ Ունեցվածքը, որը անազնիվ ճանապարհով է ձեռք բերվել։ Չկա, նայեցեք, մի հատ սարսափելի բան ասեմ, ու եկեք այդ թեման փակենք, որ դա առանձին թեմա է։ Չկա այդպիսի մի ընդդիմադիր գործիչ Հայաստանում։ Ես անուն անանուն գիտեմ, ես լուրջ կապեր ունեմ, ես գիտեմ ով ում հետ է շփվում։ Որ գա օրինակ, օրինակ։ Դե հիմա ես Մոսկվայում զբաղվում, ես Մոսկվայ անունը կտամ, ես Բրյուսելը չգիտեմ ոնց է։ Գա Մոսկվա, եւ համարյա ծնգաչոք շատ տգեղ sense պոզայով կանգնած, չհամուզի Ռուսաստանի պետական քաղաքական գործիչներին, որ ա Հայաստանի իշխանությունը թշնամի են ձեզ, բ հասարակությունը չի ընդունում ձեզ, գ որ ընդհանուր առմամբ եթե մենք չլինենք Հայաստանը, դուք կկորցնեք եւ կսանեք թշնամի։ Ինչ է դա ստացվում։ Հետո մենք զարմանում ենք, որ այդ պետական գործիչը բոլորը այտենց սարսափելի մարդիկ չեն, այտենց բավական պայծառ ինտելեկտուալ դեմքեր կան դեպասում, ասում է, բայց փաստորեն, այսինքն կոնկրետ քարոզա արշավ է գնում պետության եւ ներկա մեր ժողովրդի նկատմամբ։ Եվ դուք դա ասում եք ընդդիմադիր, ոչ, ընդդիմադիրը դա կոնկրետ ինքը ապացուցում է
հիմնավորված, որ ինչու իշխանությունը սխալեն, օրինակ ես ուզում եք 2 րոպե մաուցեմ իշխանությունը ինչով է սխալ։ Ես հենց հիմա կասեմ։ Եվ ես հիմա կասեմ։ Ես օրինակ կոնկրետ մի հատ փաստ գիտեմ, որ իշխանությունը շատ սխալ է իրենց։ Ես վարկագիծը։ Ես դա կասեմ հեսա։ Բայց ընդդիմությունը պետք է հիմնավորի իր ասածը եւ ներկայացնի առաջարկը։ Ընդդիմությունը չի անում։ Ընդդիմությունը ասում է կարող ենք եւ պետք է Արցախը հետ բերենք օրինակ։ Չպետք է համանազատում անենք։ Եկեք այսպես։ Իսկ ինչու ամահության էլիքսիրի մասին չի խոսում ընդդիմությունը։ Եկեք ամահության էլիքսիր ստեղծենք, խմենք եւ ամահ լինենք։ Շատ լավ գաղափարը հոյակապ ամահության էլիքսիր, ես ավելի լավ բան ասի։ Իսկ ավելին ասեմ, եկեք մեր ծնողներին եւ մահացած եղբայրներին, հերոսներին եւ նահատակներին վերակենդանացնենք։ Նայեցեք առաջարկը մանումիս։ Դա հնարավոր է։ Բայց անհարմար չի։ Ինչ ենք շկում Արցախը հետ բերենք։ Այդ նույն ամահության էլիքսիրի անհետ չհիմնավորված էժանագին մանիպուլյացիան է։ Ես էլ ուրիշ բան եմ առաջարկում։ Եկեք հետ բերենք մեր գյուղերը, որոնք այսօր ԱՄԱ-ի են Հայաստանի Հանրապետությունում եւ խնամված չեն։ Իրանք այդ գյուղերը եւ այդ տարածքները ուրիշ տարածքում չեն, Հայաստանի Հանրապետությունում են։ Եկեք հետ բերենք մեր երիտասարդությանը, որը ցավոք սրտի ինչ-ինչ պատճառներից ելնելով չեն գտել իրենց այս մեր հասարակությունը եւ այսօր դրսում են։ Ես ավելի ռեալ բան եմ ասում։ Հիմա ես ձեզ խոստացա իշխանությունին հետ կապված։ Օրինակ, կարող եք ինձ ասել, աշխարհում որ մի պետությունում գրանցված, հերիք չի մի հատ գրանցված, մի հատ խորհրդանում ունի այդ ուժը, կա կուսակցություն, որի անվանման մեջ կա հեղափոխական բառ, որի գործնյությունը նպատակ ունի պետական հեղաշրջում կատարել այդ երկրում։ Դա ապացուցված է եւ քրեական օրենսգր գործերով, դրոյի գործը եւ այլն։ Խոսքը գնում է հոյդակ հուսակության մասին։ Ուրեմն 6 տարի իշխանապողություն է եղա։ 6 տարվա մեջ մեր Հայաստանի իշխանությունը ինչ արա, որ այդ հակապետական կառույցը օրենքից դուրս լինի։ Օրենքի շրջանակներով եւ դատարանի վճռով։ Հարց, այդ հարցի պատասխանը հրետորական չի։ Ես կուզենայի այդ հարցի պատասխանը ստանալ Հայաստանի Հանրապետության իշխանություններից։ Սա ինչ մանիպուլյացիաներ են։ Այ քննադատել է սենց է լինում։ Ես խստորեն դատապարտում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում կան ստրուկտուրաներ։ Ես դա 98 թվականից եմ ասի, դեպի այս հիմա չեմ ասում, հա։ Ովքեր իշխանություն են 98 թվականից, երբ որ ես Հայաստանի Երիտասարդական Կուսակցության նախագահ եմ եղել, եթերներով ես դա ասում եմ։ Ինչ գործ ունի այս կուսակցությունը մեր քաղաքական ներքնապնակում։ Իշխանությունը չի ուզում, թե չի կարողանում։ Ուզում եք ճիշտ ասեմ։ Երևի թե իշխանությունը մտածում է, որ կղկղանքը մի ձեռքտուր, որ հոտ կգա այդ բանով։ Բայց չի կարել, վերջերջը մի հատ պետք է սանիտար վերցնի, ձեռնոց հագնի, կղկղանքը վերցնի, թափի։ Ես չեմ ուզում վիրավորել շարքային կուսակցականներին, որոնք միգուցե տեղյակ չեն ինչով է զբաղվում այդ կուսակցությունը, բայց ես խոսքը գնում եմ այդ կուսակցության ամբողջ անցած ճանապարհը։ 1905-1912 թվականներից, որի որ երիտ թուրքերին էին ֆինանսավորում, վերջացած 2024 թվականը, պետական հեղաշրջում, թմրանյութերի տեղափոխում, մարդկանց առավանգում, սպանություններ, 50-ական թվականներ Լիբանանում քանի հարյուրավոր հայի սպանեցին այդ կուսակցականները, որովհետև այդ կուսակցական այդ հայերը այլ կուսակցության անդամ էին, օրինակ հնչակին։ Դուք գիտեք, որ 300-ից ավել հայ մի քան օրում իրենք սպանեցին։ Հայասպան։ Ու այդ կուսակցությունը այսօր ֆինանսավորվում է կոռումպացված փողերով։ Խորհրդարանը տեղ ունեն եւ գիշերցերեք իրենք մունաթ են գալի, ասում են՝ բերենք Արցախը հետ կանք։ Լավ, շատ լավ։ Եսի ասում եկեք ամահության էլիքսիր մտածենք։ Կամ եկեք գնանք գերեզմանոցներ, աղոթենք միասին, որպեսզի այդ նահատակները վերակենդանանեն։ Ես ավելի լավ բան եմ ասում, բայց դա իրականանալի չի։ Ցանկացած ցանկություն քաղաքականության մեջ պետք է լինի իրատեսական։
ժողովուրդը ունի աստվածք, ամեն մարդ իր վերմակի չափով պետք է ապրի, չէ՞, ինչի մասին է խոսքնում, մի հատ խնդրում եմ, Սպուտնիկից նայեք մեր կողքի պետությունները, տեսեք ազգաբնակչությունը, որ պետությունը ինչքան ազգաբնակչություն ունի, ուրեմն Ադրբեջան 12 միլիոն մարդ էր, Թուրքիայում այսօր 100 միլիոն մարդ է, Թուրքիա և Ադրբեջանը բնական, ռազմական, դաշնակցային գործընկերներ են, ժողովրդյան, բնական, մի լեզվով խոսող, մենք չպիտի մուննատգանք, մենք ինչի չունենք բնական դաշնակից կամ ինչու, որտեղ մի լեզվով չեն խոսում, օրինակ ռուսների հետ, օրինակ եմ ասում, իրենք մի լեզվով են խոսում, հասկանում եք, իրենք թուրքերեն են խոսում, բնական դաշնակիցներ են, և այսօր մենք ասում ենք եկեք գնանք վերցնենք, ու այդ ասողներն է, այսպես փորերով, ամենավատ իրավիճակներում ցույց են տվել իրենք բաներում են եղել, կաֆեներում, ասում են իշխանությունները փչացրեցին Ռուսաստանի հետ հարաբերությունները, դրա համար այսպես եղա, չէ, եթե դուք ուզում եք, որ այս Հայաստանի իշխանությունը հիմա գովամ կամ փնովեմ, դա չեմ անելու, դա ժողովուրդը միշտ ունի այդ հնարավորությունը ընտրության ժամանակ իր գնահատականը տա, ես կարծում եմ, որ բավականաչափ բաց թողումներ կան երկկողմ հարաբերություններ եւ ինչպես նաեւ այլ կողմը, բայց դրանք լուծելի խնդիրներ են եւ կան բաներ, որ ուղղակի խոսելու իմաստ չկա եթերում, մի բանը դու եթերում խոսում ես, մի բանը դու անում ես, հայ-ռուսական հարաբերությունները այսօր զտման փուլում են, իսկ ով որ չգիտի ինչ է նշանակում զտում, զտման արդյունքում շատ բարձրորակ պրոդուկտ է ստացվում, օրինակ ոսկի, մենք այսօր վադրությամբ այդ փուլում ենք, իհարկե կարող է վատանա, իհարկե կարող է լավանա, բայց դա պրոֆեսիոնալների ձեռքում եթե լինի շատ նորմալ համահունչ գնալու է, ես դրան վստահ եմ, ես հարկ չեմ համարում դրա մասին շատ խոսենք եթերում, որովհետև շատ վտանգավոր թեմա է, որպեսզի հետո շարքման առարկա չլինի, ավելի լավ է, քան սա թվում է, ասեմ ձեզ, հավատացեք, իսկ ով ով, բայց ես գիտեմ դրա մասին, ինչ քայլեր պետք է անի իշխանությունը կամ օրինակ բիզնեսմենները, որ Հայաստանը որպես բրենդ ավելի ընկալելի լինի եւ մոտարերկրագործարանները կան ներդրումներ անեն, նախ եւ առաջ իշխանությունից առաջ ես ուզում եմ ասեմ, որ Հայաստանի հասարակությունը, ժողովուրդը պետք է մերժի երկու վտանգավոր երևույթ, ժողովուրդը բարձրագույն արժեքը, դա այս ժողովրդից եմ սկսում, ժողովուրդը մեր վերադասն է բոլորի եւ ժողովուրդը երբևիցե չի սխալվում, նախ եւ առաջ ծոլությունը մեր մեջ պետք է վերանա, գնացեք աշխարհի ցանկացած երկիր, զարգացած բարձր տնտեսությամբ, զարգացած տնտեսությամբ եւ տեսեք առավոտյան ժամը 6-ին ինչ է կատարվում, մենք ժամը 9-ին գնում ենք չինովնիկների մոտ, օրինակ կամ քաղաքական գործիչների ժամը, ծխախոտի հոտով, ճպուռոտ աչքերով, այդպես նոր զարթնած կիսաքուն վիճակ, մենք պետք է ռացիոնալ օգտագործենք մեր կյանքը, մենք պետք է մերժենք վնասակար երևույթները, այդ ծխախոտը, ծխախոտը կցելը գետնին, որտեղ գետինը որ գցում ես, համարի որ դու գցում ես քո ննջարանը կամ մամայի տա ապսեի մեջ ես գցում, նույն բանն է, այս նույն երևույթն է, ինչ է նշանակում գետին, այդ նույն գետինը դա քո տունն է, մենք այդ վնասակար երևույթից պետք է հրաժեշտ տանք, դա իշխանություն չի անում, դա մենք պետք է արենք, որ դա ամոթալի է, նակա մեքենան գնումը սիգնալ է տալի, պետք է հասկանա, որ սիգնալ են տալի մենակ տահասները, այ անդատ որ ասենք, որ դա տահասության նշան է, օրինակ ինչու ռեպերները ձերքերով են երգում, ինչու օրինակ կլասիկ երաժշտությունում ձերքերով չեն երգում, որտեղ կլասիկ երաժշտությունը ինտելեկտուալ երաժշտություն է, ես չեմ ուզում ռեպերներին կպնեմ, դուք գիտեք այդ որտեից այդ ռեպը առաջաց է եւ այո, չէ դու չասես, որ ես ռասիստական բան եմ, մարդը ինչքան ցածր ինտելեկտ ունի, այնքան շատ շարժումներ է անում, նույն այդ սիգնալն է կամ խոսալու ժամանակ, երբ որ մարդը խոսալու փոխարեն ուժը գործադրում, դա էլ բանականության բացակայության մասին է խոսքը, մենք պետք է մենք վերա աշխատենք, բայց նաև կրթական ցածր կրթությունը գալիս գնում է, կրթությունը բացակայում է, բավական կարող կրթությունը լինի, բայց
կամ հատ խոսակցություն չէ, մի հատ էս բան։ Ասում է՝ «Տագետ մարդու գլուխը ինչ կան է, այդպես ակարժները հում կլինեն»։ Ու ուրիշ բան են ասում, «Ես տագետի մասին»։ Տագետությունը պետք է դուրս գա մեր մեջ։ Տագետությունը դա լուրջ խնդիր է, մենք պետք է խոսենք, այդ թվում ԶԼՄ-ները, դուք շատ մեծ դեր ունեք։ Եթե ամեն օր մենք ասենք, որ սիգնալ տալը, սիգնալը տալի տահասները, սիգարետը կցում են տահասները, վիրավորենք, ուղենք, աշխատենք, մի քանի տարի հետո մենք ուրիշ հասարակություն կունենանք։ Կամ կաշառք տալը դա ավելի ամոթալի է, քան սա կաշառք վերցնելը։ Մենք պիտի հասկանանք, որ դա կաշառք տալը շատ վատ բան է։ Այի հետո դուք ասեք բիզնեսի մասին։ Երկու խնդիր կա Հայաստանում պետք է լուծվի, եւ իշխանությունը սա շատ մեծ աշխատանք արել է, բայց ճանապարհի դեռ կեսին է։ Մենք պետք է հրաժարվենք աղբերջան հարաբերություններից։ Պետությունում այդ հարաբերությունները բրատս, մրատս է պետք դուրս գա։ Եվ երկրորդը, ամենակարևորը, դատարանները պետք է լինեն անկախ։ Դուք բիզնեսի մասին եք ասում, հասկացող մարդը հասկանում է ինչ նկատում։ Եթե դատարանները լինեն անկախ, դատավորը չմտածի, որ որը մի քաղաքական գործիչ իրան կարող գործից անի։ Շատ կարևոր բան է։ 50-50 անի բիզնեսը։ Իհարկե դա ռեյդերություն է կոչվում։ Դատավորը դա ծմած նշանակված մարդ է, պետք է լինի ինքը չկապ չունի։ Շու մեկի դուր է գալիս, եթե չէ, դատավորը պետք է լինի անկախ։ Մենք այսօր պետք է օգնենք դատարաններին, դատական համակարգին։ Դուք չեք պատկերացնում, ինչ ֆանտաստիկ տնտեսություն կունենանք, եթե մեր դատարանները լինեն անկախ։ Եթե ֆիսկալ քաղաքականությունը եւ ընդհանուր առմամբ հարկային քաղաքականությունը ուղված լինի ոչ թե այսօրվա հարցը լուծելու, այլ հերանակարային հարցը լուծելու, դա լրիվ ուրիշ տարբեր բաներ է։ Եվ հարկ վճարել դա պատիվ է, բայց դրա այդ մեկտեղ պետք է բիզնեսմենը հասկանա, որ ինքը եթե իր պարտավորությունը կատարի, որևէ մեկը իրանգություն իր մոտ մտնի։ Այսօր Հայաստանը ամենա լավագույն երկրներից է այդ առումով, բայց դեռ շատ աշխատանք կա։ Ես ինքս մայիս ամսվա սկզբից սկսում եմ նոր աշխատանք, հետս թիմ եմ բերելու։ 100 ոլորտ արդեն ընդգծել եմ ինձ մոտ։ Փոքր սյուժեներ եմ նկարում։ Եթե դուք տեսաք արդեն YouTube-ումս 12.5 միլիոն դիտում 28 օրում կա։ Հիմա այդ դիտումները մենք ուղղելու ենք մեր Հայաստանի նկատմամբ։ Այդ դիտումները պետք է լինեն, որ Հայաստանը մենք ներկայացնենք ամենալավագույն երևույթները տնտեսության, туриզմի, քաղաքականության, բայց քաղաքականության նկատ ունեմ մշակութային, կրթական, այդ նկատ ունեմ, հա։ Այնպեսի բան է, որ մեր գրավչականությունը գրավիտացիան ուժեղացնենք։ Հայաստանը պետք է լինի ուժեղ գրավիտացիան երկիր։ Մնացած հարցերը լուծվող են։ Այսքանը, պարոն Ասա, դրան շնորհակալություն։ Շնորհակալություն։